Գնամերի արի սիրեմ։ Փաստորեն դա պատահական չի ասված, որովհետև ինչպես պարզվում է, հայկական լեռնաշխարհում կա նման մի վայր, որտեղ հնարավոր է իրականացնել վերոհիշյալ գործողությունները այդ նույն հերթականությամբ։ Ես Սամվել Թոփալյանն եմ, եւ այսօր լինելու եմ պատմական շքեղ քաղաքներից մեկում, լինելու եմ Եդեմական երկու գետերի ափին։ Պատկերացրեք, ես հասարակ մահկանացուս հիմա գտնվում եմ բիբլիական գետերից Տիգրիսի ափին, բայց ասեմ, որ դեռ անակնկալներ կան ու մենք մեր ճանապարհի վերջին կետը կավարտենք բիբլիական մեկ այլ գետի ափին։ Հայկական լեռնաշխարհի երկրորդ խոշոր գետը Տիգրիսն է, որը սկիզբ է առնում Ծովք լճի տարածքից եւ ձգվելով 1950 կիլոմետր ու միանալով Եփրատին, կազմելով մեկ գետ Շատելարաբ անունով թափվում է Պարսից ծոց։ Ըստ միստուգաբանության Տիգրիս անվանումն առաջացել է հին հայերեն տեյգ բառից, քանի որ գետը իր ակունքի մոտ սլանում է տեգի պես արագ։ Տիգրիսի ափին են գտնվել հին աշխարհի այնպիսի նշանավոր քաղաքներ, ինչպիսիք են Նինվեն, Աշուրը, Սելևկյան, Տիզբոնը։ Տիգրիսի եւ նրա վտակների հովտում են գտնվել հին հայկական քաղաքներ Ամիդը եւ Տիգրանակերտը։ Մենք հիմա հասնում ենք Դիարբեքիր։ Սա պատմական Ամիդ քաղաքն է, որը մեր հայրենակիցները նույնացնում են Տիգրանակերտի հետ, բայց ասեմ, որ դա շփոթմունք է։ Հետաքրքիր է, ինչ ծագում ունեն քաղաքն ու անվանումը։ Տեսնենք։ Հետաքրքրական է, որ Դիարբաքր կամ Դիարբեքիր անվան ստուգաբանությունը տարբեր հեղինակներ տարբեր կերպ են կատարում։ Առաջինը եւ թերևս իրականը այն է, որ Դիարբաքր անվանումը ծագել է այս հատվածում արաբական ցեղերի արտահոսքի հետևանքով այստեղ հաստատված հարավցի արաբների Բաքր ցեղախմբի անունից, երբ որ երկրամասը կոչվել է Բաքր ցեղի երկիր կամ Դիար Բաքր։ Սա հայտնի իրողություն էր, որ արաբական ցեղերը հաստատվելով այս կամ այն երկրում իրենց բնակության երկրները կոչում էին այսինչ ցեղի երկիր կամ այնինչ ցեղի երկիր։ Այս պարագայում Դիար ցեղի երկիր, այսինքն Դիար Բաքր։ Սակայն հետագայում թուրքերի արշավանքների եւ նվաճումների հետևանքով ծնունդ առավ երկրորդ ավանդազրույցը, որը բարբառում է, թե իբր թուրքերը երկար ժամանակ այս երկրամասը անառիկության պատճառով գրավել չէին կարողանում, ուստի երբ որ մեծ դժվարություններից հետո կարողացան գրավել, երկրամասը կոչեցին Դիարբեքիր, որը կնշանակի աննվաճ կամ կույսի երկիր։ Քաղաքի հիմնադրման տարեթիվը հստակ հայտնի չէ, բայց այն հիշատակվում է մեր թվարկությունից առաջ երկրորդ հազարամյակից, Ամեդու անունով։ Իսկ 7-րդ դարից սկսած անվանվեց Դիարբեքիր։ Իմիջիայլոց սա քաղաքի կարևորագույն մշակութային կենտրոններից է, այստեղ տարբեր ժամանակների եւ տարբեր ժողովուրդների մշակույթ կա։ Գնանք տեսնենք։ Դիարբեքիր կամ Դիարբաքր կոչված Ամիդ քաղաքը հանդիսացել է մեծ հայքի հարավ-արևմտյան քաղաքներից մեկը։ Այդ իսկ պատճառով հնագույն ժամանակներից տարբեր պետությունների հայկական լեռնաշխարհում գտնվող եւ հարևան երկրների միջև հանդես է եկել որպես կռվախնձոր կամ պատերազմի պատճառ, սկսած ուրարտական ժամանակներից Ուրարտու եւ Ասորեստանի միջև է եղել կռվախնձոր, Երվանդույնների դարաշրջանում դարձյալ եւ այդպես որպես կռվախնձոր եկել հասել է մինչև մեր ժամանակները։ Այստեղ ժամանակին եղել է հայկական Սուրբ Աստվածածին եկեղեցին, սակայն հիմա այստեղ ոչինչ հայկական չի պահպանվել։ Կա հունական, արաբական, թուրքական մշակույթ, բայց հայկականը վերացրել են։
Եթե այս քաղաքը նման ստրատեգիական նշանակություն է ունեցել, կարելի է ենթադրել, թե ինչ պատերազմներ են մղվել այս քաղաքը տիրելու համար։ 4-ից 17-րդ դարերում Դիարբեքիր Ամիդի գլխով փոթորիկներ են անցել, 4-րդ դարում Շապուհ երկարակյացի կողմից քաղաքը ավիրվել է, հետագայում մասնակի վերականգնվել, ռոմեացիները այն գրավել են վերականգնել ըստ իրենց հայեցողության, իսկ Արշակունյաց թագավորության կործանումից հետո քաղաքը հայտնվել է նոր մարտահրավերների առաջ, գրավվել պարսկական զորքերի կողմից երկրորդ անգամ, ապա բյուզանդական առաջխաղացման ժամանակ 629 թվականին նվաճվել բյուզանդացիների կողմից, գտնվել Մեծ Հայքի Բագրատունյաց թագավորության սահմանագլխին սկսած 9-րդ դարից, այստեղ են հաստատվել արաբական ցեղեր, դարձնելով երկիրը իրենց անունով Դիարբաքր կամ Բաքր ցեղի երկիր, իսկ հետագայում փաստորեն նվաճվել է մոնղոլների կողմից 16-րդ դարից սկսած դարձել Օսմանյան կայսրության մասը եւ նրա կարևոր հենակետը հարավ-արևելյան հատվածում։ Մինչև առաջին աշխարհամարտը հայերը կազմում էին քաղաքի բնակչության հարաբերական թվով մեծամասնությունը, մոտ 30%։ Նրանք ավելի շատ էին, քան այստեղ բնակվող մյուս ազգերը, օրինակ ասորիներ, հույներ, հրեաներ, թուրքեր, քրդեր, արաբներ եւ այլն։ Քաղաքի զարդն է համարվում այս ամրոցը։ Ամրոցի պարիսպներն ու աշտարակները կառուցված են անշաղաղ իրար միացված քարերով։ Սա այն դեպքերից է, որ ավերակների կողքով տխուր քայլելու փոխարեն վաղտ է վիճակված հիանալու այս շինությամբ։ Այս կողմերում հազվագյուտ պահպանված հայկական հուշարձաններից մեկը։ Մի տեսակ հպարտությամբ ես լցվում, երբ գիտակցում ես, որ սա քո նախնիների ձեռքով է կառուցված։ Իր զարգացման ժամանակաշրջանում Դիարբեքիրի պարիսպները ունեցել են 72 փոքր եւ 12 մեծ աշտարակներ։ Ըստ ավանդության 72 փոքր աշտարակները նշանավորել են Քրիստոսի 72 աշակերտներին, որոնք Քրիստոսի խոսքը տարածում էին աշխարհի տարբեր ծայրերը։ Իսկ 12 մեծ աշտարակները դրանք խորհրդանշում էին արդեն Քրիստոսի առաջին 12 աշակերտներին եւ ըստ այդմ էլ մեծությամբ տարբերում էին մնացած 72-ից։ Քաղաքը ուներ ամրակուր 4 դարպաս, որոնք ուղղված էին աշխարհի 4 կողմերի ուղղությամբ եւ նրանցից մեկը կոչվում էր հայկական դարպաս։ Իսկ հիմա փորձենք բարձրանալ վերև։ Միջավայրը ստիպում է երևակայության գիրկն ընկնել ու հասկանալ, թե ինչ պատմական դեպքեր են տեղի ունեցել այստեղ, ինչ կռիվներ են մղվել, ինչ հերոսություններ են կատարվել։ Ժամանակին ամբողջ քաղաքը եղել է պարիսպներից ներս։ Ու բնականաբար արդեն քաղաքը մեծացել է, նոր կառույցներ ու դարձել է, ինչպես սովորաբար լինում է, ամրոցը դարձել է միջնաբերդ։ Կարծում եմ սրանք եղել են դիտակետներ են եղել։
Պարզապես չեմ ուզում հեռանալ այստեղից։ Մտովի տեղափոխվել եմ այն ժամանակներ, երբ նոր էր կառուցվում այս ամրոցը։ Հետաքրքիր է, այստեղ եկեղեցիներ կան ու եթե կան, պահպանված են թե ոչ։ Գնանք փնտրենք։ Օսմանյան տիրապետության դարաշրջանում մի շարք եկեղեցիներ վեր են ածվել մզկիթների եւ օգտագործվել մուսուլմանների համար։ Գործնականում ինչպես Ստամբուլի Այա Սոֆիան եւ ինչպես Կարսի առաքելոցը, Ամիդում եւս բյուզանդական եկեղեցին հետագայում վերերացվել մզկիթի եւ այսօր գործող քաղաքի ամենամեծ գլխավոր մզկիթը եղել է 629 թվականին Հերակլ հայորդի կայսեր արշավանքի շրջանում կառուցված, Ամիդում կառուցված եկեղեցին։ Քսաներորդ դարասկզբին Դիարբեքիրի հայերը ունեցել են երկու գործող մեծ եկեղեցի, որոնցից մեկը Սուրբ Սարգիս հնգախորան եւ մյուսը Սուրբ Կիրակոս յոթնախորան եկեղեցիներն էին։ Հայ-քրդական հարաբերությունների մերձեցման ֆոնին Սուրբ Կիրակոսը վերանորոգվել է ու ասում են, որ այստեղ գալիս են բռնի իսլամացված շատ հայեր ու աղոթում։ Իսկ հիմա քուրդ թուրքական բախումների պատճառով այս հատվածը փակել են ու մենք կարող ենք եկեղեցում տեսնել միայն այս հատվածից, այստեղ սրճարան է, երկրորդ հարկից տեսնում են Սուրբ Կիրակոսը։ Դիարբեքիրից Եդեսիա տանող ճանապարհին մենք անցնենք Սիվերեկ քաղաքով։ Սիվերեկ դա քաղաքի աղավաղված անվանումն է, իսկ հայերեն այն հնչում է Սև ավերակ։ Ֆանտաստիկ տեսարան է։ Բայց սոված եմ։ Սամվել ջան, Դիարբեքիրում արդեն կարող ես խնդրել արդեն սմբուկով կոլոլակը կամ սմբուկով քյուֆթան, ինչպես ասում են, կամ քյաբաբ, այդպես են ասում, որովհետև սմբուկը շարում են շշի վրա։ Քյաբաբ բառը դա ուղղակի շշի վրա շարված է նշանակում։ Սմբուկը այսպես կտրատում ես կլոր, մեջտեղերը միս, համեմված, աղացած կամ ծեծված միս։ Իրականում ծեծված միսը հենց մսի մշակման առաջին եղանակն է, որը հենց Արևմտյան Հայաստանից է դուրս եկել։ Այդ ծեծված միսը համեմում ես աղ, պղպեղ, կարող ես նույնիսկ մի քիչ սող, կոլոլակներ ես պատրաստում եւ շի վրա սմբուկ այդ միսը, սմբուկ այդ միսը խորովելուց հետո միայն կարող ես նախկինում օգտագործել են կարմիր քաղցր պղպեղի մածուկը, տոմատը։ Հիմա կարող ենք այդ կարմիր պղպեղի մածուկին ավելացնել մի քիչ լոլիկի տոմատ եւ այդ խորովելուց հետո մի քիչ այդ սոուսի մեջ այսպես կարելի ասել դամվում է։ Հիանալի կերակրատեսակ է, փորձիր։ Պարոն Մամելյան, ոնց ասել եք, այդպես էլ պատրաստել են։ Շատ համեղ է։ Աստվածաշնչյան դրախտ Եդեմի
4 գետերից մյուսն էլ Եփրատն է։ Այն Առաջավոր Ասիայի ամենաերկար գետն է, ունի 2700 կիլոմետր երկարություն։ Տիգրիսի նման հոսանքը մեծամասնությունն անցնում է միջակետքով։ Այ էստեղ է դրախտը։ Արածանին մոտարապես 650 կիլոմետր երկարությամբ մի գետ է, որը հանդիսանում է Արևմտյան Եփրատի վտակը։ Սակայն հետաքրքրական է, որ վաղ ժամանակներից հայերը Արածանին ընկալել են որպես ինքնուրույն գետ։ Բացի այդ, Արածանի գետի հովիտը հայերի համար ընկալվել է որպես դրախտի տարածք։ Պատահական չէր, որ քրիստոնեությունը Հայաստանում պաշտոնական կրոն հռչակելիս Գրիգոր Լուսավորիչը հենց Արածանիում մկրտեց հայոց արքա Տրդատ III-ին զորքի և ժողովրդի մեծաթիվ ներկայացուցիչների ներկայությամբ։ Ուղղակի անհնարավոր դրախտից եկող Եփրատի ափից ես մի բուր չվերցնեմ ինձ հետ։ Միգուցե դուք մտածում եք, որ ես աղթամարի նման պիտի ջուր վերցնեմ, բայց ոչ, ես հողն եմ վերցնում։ Հայկական լեռնաշխարհի ամենաերկար գետը Եփրատն է, որի ընդհանուր երկարությունը կազմում է 2800 կիլոմետր։ Իր Արածանի վտակի հետ միասին նրա երկարությունը հասնում է 3065 կիլոմետր։ Եփրատը միաժամանակ Արևմտյան Ասիայի ամենամեծ գետն է։ Տարբեր աղբյուրներում Եփրատ անվանումը հիշատակվում է տարբեր ձևով։ Այսպես, եթե հայերը գետը կոչել են Եփրատ կամ Եփրատական գետ կամ Եդեմաբուխ գետ, հին արևելքի գրավոր հիշատակություններում, ինչպես նաև հունահռոմեական աղբյուրներում գետի անվանումը փոքր-ինչ փոփոխվել է եւ հայտնի է դարձել Եփրատ, Շատել Ֆրատ անուններով։ Ըստ միստուգաբանության Եփրատ անվանումը առաջացել է ասորաբաբելոներեն ու Ֆրատ բառից, որ նշանակում է շատ լայն։ Եփրատ գետը նույնպես ձևավորվում է երկու բազուկով՝ արևելյան եւ արևմտյան։ Արևմտյան բազուկը թուրքերը անվանում են Կարասու, որը նշանակում է սև գետ։ Այն սկիզբ է առնում հայկական ծաղկավետ լեռների ոսկյանց գագաթից, որը դարեր ի վեր հայ ժողովուրդը անվանել է Սուրբ։ Արևմտյան Եփրատի գետակունքը վաղ ժամանակներից հայերի համար հանդիսացել է սրբավայր։ Հետաքրքրական է, որ Արևմտյան Եփրատի ակունքը հանդիսանում է հայկական լեռնաշխարհի ամենասառնորակ աղբյուրը։ Ջրի ջերմաստիճանը կազմում է մոտավորապես 1-ից 3 աստիճան։ Հին Հայաստանում նվիրական է համարվել այն մարդը, որը կյանքում գեթ մեկ անգամ խմել է Արևմտյան Եփրատի ակունքի ջուրը կամ լվացվել է այդ ջրով։ Ըստ ավանդույթի Բյուզանդիայի հերակլկայսրը զգալով վտանգ այդտեղ է թաքցրել Հիսուսի խաչափայտը։ Ու երբ վտանգը անցել է, խաչափայտը հանել են ու տեղում աղբյուր է բխել։ Իսկ հիմա մարդիկ այդ ջրերում լողում են, որ ազատվեն մեղքերից։ Այսօր մենք սկսեցինք մեր ճանապարհը Աստվածաշնչյան դրախտը կազմող մի գետի մոտից, ավարտեցինք մյուսով։ Եվ այդ երկու գետերն էլ հոսել ու հոսում են հայկական հողերով։ Կարծում եմ սրանից ավել ասելու ոչինչ չկա։